Ըստ Politico, պարբերականի Միացյալ Նահանգների պետքարտուղարը չի բացառել, որ Ադրբեջանն առաջիկայում կհարցակվի Հայաստանի վրա։ Ամփոփելով այսը Երևան եւ Բաքու Եվրամիության ներկայացուցիչը կարևորել է, որ կողմերը հավատարի մնան արդեն համաձայնեցված օրակարգին։ Սեպտեմբերյան հարձակումը եւ պայթյունը Արցախում շուրջ 500 մարդու կյանք է խլել։ Ադրբեջանը դատապարտում է ԵԽԽՎ Բանաձևը Լեռնային Ղարաբաղի մասին, պնդելով, թե կառույցն անտեսում է ադրբեջանցիների Հայաստան վերադառնալու հարցը։ Նախագահ Վահագն Խաչատրյանը ստորագրել է Հռոմի ստատուտի վավերացումը։ Փաստաթուղթը ենթադրում է Պուտինի ձերբակալությունը նրա Հայաստան այցի դեպքում։ Իրավապաշտպանները պնդում են, որ 3 տասնյակ ցուցարարների նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը պատժի ձև է դեռևս չափացուցված հանցագործության համար։ Իսրայելա-Պաղեստինյան կատաղի մարտերը շարունակվում են, վարչապետ Նեթանյահուն Համասին զգուշացրել է, սա դեռ սկիզբն է։ Լուվրը տարհանել է այցելուներին ստացած սպառնալիքի պատճառով, Ֆրանսիայում հայտարարված է բարձր պատրաստվածության աստիճան։